Margarita Hovannesian'la beraber olmak Gyumri'yum. Ekelerim ne kadar hanelü eşcan bara. İnstitutuna şart հետաքրքիր է, ու կարծում եմ յուրաքանչյուր ծերնակ, որը կապված է երեխաների հետ, անպատճառ հետաքրքիր է, որովհետև ես հոմամիտ եմ ձեր մեջ, աշխարհիս երեսին անպից անավարտ մաքուր երեխաներն են, էլի, ու կարծում եմ շփվել իրենց հետ, նույնիսկ ազդում են հանգամանքի վրա, որ երեխաների զբաղվողները իրենք էլ սկսում հետս հետ մանկանալ ու մաքրվել, կարծում եմ, որ աշխարհիս ամենագեղեցիկ զբաղմունքներից մեկն է երեխեքի հետ ժամանակ անցկացնելը։ Կարծում եմ, այստեղ դուք համատեղում եք օգտակարն ու հաճելին, որովհետև օգտակար է համ երեխաների համար, համ ձեզ համար, հաճելի է նույնիսկ նորից երկու կողմի համար։ Շատ ուրախ եմ ծանոթանալ ձեզ հետ, ես արդեն ծանոթացել եմ ձեր խմբի անդամների հետ ու շատ ուրախ եմ, որ սպիտահայերը այսպես լավ հայերին են խոսում ու հետաքրքրված են հայ երեխաների ճակատագրով, իրենց զբաղմունքով, իրենց կենցաղով, այլ չասեմ Հայաստանով ու նույնիսկ մեր փոքրիկ Գյումրիով։ Շատ ուրախ եմ հնարավորության դեպքում, ես կուզենայի ձեր հետ ժամանակ անցկացնել, ուղղակի երևի չեմ կարողանա համատեղել, բայց շատ հաճելի էր ծանոթանալ։